հայկական ժամանակակից, դասական, պահպանողական տարբերանշաններ։ Կան նաև հավետ երիտասարդներ։ Նյումեկն այդպիսին է երիտասարդ, պարզ, հասկանալի, հարազատ, բայց նաև բավականաչափ հասուն ռեբրենդինգի համար։ Այդ պատճառով այն պետք է փոխեն։ Փոխել զգուշորեն, խնամքով, անշտապ, սիրով։ Մենք ուղեցինք այն, շտկեցինք, հասունացրինք, բայց թողեցինք գլխավորը՝ էմոցիան, որ այն չկորի։ Ընթերցողը փոփոխությունը գուցե չնկատի, բայց կզգա։ Ավելի տրամաբանված է, գրագետ, ամուր ոտքերի վրա կանգնած։ Հետո արդեն վիզուալ ինքնությունը կառուցելն էր, այն ինչ ձևավորվել էր տարիների ընթացքում, մի սուարյուն պիտի ստանար, որ յուրաքանչյուրը ոչ թե տեսնի, այլ տարբերի։ Սա Նյումեկն է, խելացի պատրաստված, խնամքով ներկայացված, գիրք, պայուսակ, փոքրիկ աքսեսուար, ծրար, պաստառ, առցանց հրապարակում։ Առաջին անգամ Հայաստանում հրատարակչությունը նախաձեռնում է համապարփակ և երկարաժամկետ բրենդինգ, որի նպատակն է ընթերցողի հետ հաղորդակցումը ապրապնդել էմոցիոնալ կապով, սերը դարձնել սիմվոլ, ծանոթ ոճը հարազատ ձեռագիր։ Այս բրենդինգը մեր ընթերցողի հետ փոխադարձ սերը փաթեթավորելու, տարբերվելու, միանգամից միմյանց ճանաչելու համար է։ Սեր առաջին իսկ էջից, մտերմություն առաջին իսկ ակնթարթից, ընկերություն տարիների համար։